part of this? Part of this? Ich bin sehr glücklich, dass du mein Silber-Akzent und ich habe es dann auf der Tanne geschaut. Schaut mal, wie hart die, wo die Akzente der Stadt anders ist. Եվ մեր կազմակերպությունը ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ այո կազմակերպել է այս ակցիան ի բողոք նրան, որ մեր գերիներին հանիրագի դաժան ձևով չեն վերադարձնում և հավանաբար նրանք տարածքային փոխանակություն են ուզում կատարել. Սա իհարկե դեմ է բոլոր տեսակի միջազգային օրենքներին և սա շատ դաժան է այդ պետության կողմից, և սարսափելի նաև, որ միջազգային հանրությունը ոչ մի ձևով չի արձագանքում, ես չեմ կարողանում հասկանալ, իդեպ պիտի ասեմ, որ 15 թվականին էլ այսպես էր, չէին արձագանքում մեր ողբերգությանը, և ինչպես ընդունված էր ասել Եվրոպան, ականջալուր է մեր ողբերգությանը, բայց ինչու հիմա այս լուսավոր դարում, միթե կարելի է, որ միջազգային կազմակերպությունները որևէ արձագանք չտան այդ հանիրավի, այդ անորեն վարքագծին Ադրբեջանի և Թուրքիայի, դա սարսափելի իհարկե, և ես հույս ունեմ, որ միգուցե կլսեն այս ՄԱԿ-ի կազմակերպությունը և ինչ-որ ձևով կփորձեն միջամտել և մեր գերիներին ազատություն տալ, որովհետև դա սարսափելի է մեր ազգի համար, դա ահավոր է, իհարկե ցավը մեզ է տալիս, ոչ մեկին ցավ չի տալիս, և այն ինչ-որ կատարվեց մեր երկրի գլխին և մեր այս հրաշք ռուսերի երեխաների երիտասարդների գլխին, դա իհարկե դավադրություն էր, բացահայտ դավադրություն էր, և դա կատարվեց այսօրվա վարչապետ Քոչեթյանի ձեռքով, և պետք է ազգի յուրաքանչյուր ոչ իմանա, որ այս դավադրությունը կատարվել է վարչապետ Քոչեթյանի ձեռքով։ Շնորհակալություն։